Kaput Angyum. Vahe Badalyan. Եվ այսպես դիմավոր եք բարեկամ մեր Կապուտ Անգյուն, Վահե Բադալյան։ Եվ երկե դիմավոր ենք Կարմիր Անգյան Մարզիկին, Պրոֆեսիոնալ Արմֆայթինգ Ֆեդերացիա, Մանվել Մազմանյան։ Եվ այսպես Կապուտ Անգյուն, Վահե Բադալյան 15 տարեկան, 61 կիլոգրամ, Կարմիր Անգյուն, Մանվել Մազմանյան 15 տարեկան, 61 կիլոգրամ, ուշադրություն առաջին ռաունդ։ Եվ այսպես ուշադրություն, այս մենամարտում խեղդում հնարքով հաղթող է ճանաչվում Մանվել Մազմանյան։ Եվ երկե մրցանակը հասնելու համար ռինգ ենք հրավիրում Բարգավաճ Հայաստան կուսակցության երիտասարդների միության փոխնախագահ, Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Նարեկ Վանեսյան։